Արածես, եթերում ուրիշ ֆուտբոլն է։ Մեկը պատածավ լսելուց մեկը լավա։ Իմը ես քթադ, իմը ռետնա ու բարը։ Ես Սուրեն Բաղդասարյանն եմ։ Ահա, հենց Սուրեն Բաղդասարյանն է։ Այն նույն Սուրեն Բաղդասարյանն է, նույն աղջիկների հետ։ Իհարկե նույն աղջիկների հետ։ Բայց մեջի տղեն ով է։ Այն տղեն էլ ռեպեր Միշոն էր։ Եկեք մի հատ էլ նայենք, էլի։ Բոլորի համար չի կամ բոլորի համար է։ Մեկը պատացավ լսելուց մեկը լավա։ Իմը ես քթադ, իմը ռետնա ու բարը։ Ուղղակի ասեմ, իմ անաս ես ուրիշ խաղը։ Դե ինչ, բոլորս ծնցված ենք, համացանցը ծնցված է, Միշոն և Սուրեն Բաղդասարյանը նույն տեսահոլով ակում։ Անցնենք մեր թողարկմանը։ Սա մի այնպիսի շրջան է Անգլիայի առաջնությունում, որ հանդիպումները իրար այնքան արագ են հաջորդում, որ մեր հաղորդման ընթացքում ստիպված ենք լինում անդրադառնալ ամենակիչը երկու հանդիպման։ Դե ինչ, սկսենք մեր հաղորդումը Անգլիայի առաջնությունից և Մանչեսթեր Յունայթեդից։ Նախ Մանչեսթեր Յունայթեդը ոչ ոքի խաղաց Հալ Սիթի հետ 0-0։ Այդ խաղը բավական դժվար ստացեց մանկունյացիների համար։ Տեսնես երբ է Ժոզե Մորինյոն հասկանալու, որ ժամանակն է Պոլ Պոգբային նստեցնել պայստայիններին ստանին։ Պոգբան կարծես թե դեռահաս լինի, նա այնպիսի գործողություններ է անում դաշտում, որ զարմանում ես։ Նա նախ կորցնում է գնդակը դաշտի կենտրոնում, հետո այն հետ բերելու համար տանջում է իրեն և մրցակցին, խախտում կանոնները, և այդպիսով ոչ մի օգուտ չի տալիս Մանչեսթեր Յունայթեդին։ Բոլորս էլ հասկանում ենք, որ Յունայթեդի ղեկավարները Փեշով փող են թափել, որպեսզի գնեն Պոգբային, և մի երկու այդքան էլ աշխատել են նրա մարզաշապիկների վաճառքից, բայց ծանրվածքը ամեն խաղին փոխող Պոգբան չի փոխում իր խաղային որակները, նա ավել շատ փչացնում է խաղը, քան թե օգուտ է տալիս թիմին, և 0-0 խաղը Հալի հետ դրա վառ ապացույցն է։ Ինչ կարծեն 24-րդ տուրում Մանչեսթեր Յունայթեդը հանդիպեց Լեսթեր Սիթին Քինգ Փաուեր մարզադաշտում։ Այդ խաղի առաջին 40 րոպեները ոչինչով աչքի չընկան, մինչև այն պահը, երբ գնդակը հանդիպեց Հենիկ Մխիթարյանին։ Եվ Ռոբերտ Հուտը այսպիսի շշմած հայացքով մնաց նայելու, թե ինչպես է Հենիկ Մխիթարյանը գնում գոլ խփելու։ Հենոն գերազանց անհատական ընդցում կատարեց դաշտի կենտրոնով, մտավ տուգանային հրապարակ և գնդակ ուղարկեց Կասպեր Շմեյխելի պաշտպանս դարպասի հեռավոր անկյունը։ At Chelsea in October, but here goes Mkhitaryan, he's got there ahead of Huth. Henrik Mkhitaryan for Manchester United, 1-0! What a finish into the top corner! Henrik Mkhitaryan gives United the lead! Այդպիսով նա բեկեց խաղի ընթացքը, իսկ արդեն 2 րոպեաց Զլատանը գրավեց Լեսթերի դարպասը։ Արդեն երկրորդ խաղակեսում Հենոն շարունակեց իր ակտիվ գործողությունը, նա գերազանց գոլային փոխանցում կատարեց Խուան Մատային։ Արդյունքում Հենիկ Մխիթարյանը ճանաչվեց խաղի լավագույն ֆուտբոլիստ, իսկ Ռոբերտ Հուտը հավանաբար դեռ երկար կտեսնի երազներում Հենիկի այդ անցումը։ Չհեռանալով Լեսթերի թեմայից նշեմ, որ վերջիններս շատ ակտիվ գլորվում են դեպի Չեմպիոնշիփ, հուսանք նրանք այնուամենայնիվ կմնան Պրեմիեր լիգայում և կշարունակեն իրենց ելույթները։ Տենում ես չէ՞ միաբ Նգոլո Կանտեն ինչ է անում։ Իսկ Նգոլո Կանտեի և Անտոնիո Կոնտեի Չելսին 23-րդ տուրում հանդիպեց Լիվերպուլին Enfield Road մարզադաշտում։ Հանդիպման ամենահետաքրքիր պահ տեղի ունեցավ, երբ Լիվերպուլի դարպասին նշանակվեց տուգանային հարված։ Երբ Չելսի ֆուտբոլիստները մտածում էին, թե ով է հարվածելու գնդակին, իսկ Մինյոլեն կառավարում էր իր պատը և հուշումներ տալիս իր ֆուտբոլիստներին, եկավ Դավիդ Լուիսը։ Նա առանց երկար մտածելու և ինչ-որ մեկից խորհուրդներ հարցնելու եկավ և հարվածեց գնդակին։ Արդյունքում նա գրավեց Լիվերպուլի դարպասը, իսկ Մինյոլեն մտածում էր, որ FIFA է խաղում և դեռ կարող է կառավարել իր պատը, մինչև Սուլիչը կհնչի։ Բայց այդ գոլն էլ չօգնեց Չելսին և արդյունքում Լիվերպուլի հետ խաղն ավարտվեց ոչ ոքի 1-1։ 24-րդ տուրում Չելսի մրցակիցը արդեն Արսենալն էր։ Այդ հանդիպման թերևս ամենագեղեցիկ գոլը խփեց Էդեն Ազարը, ով շրջապատման մեջ գտնվելով Արսենալի ֆուտբոլիստների կողմից այնուամենայնիվ կարողացավ գրավել չեխի դարպասը, բայց այն ինչ տեղի ունեցավ ամենավերջում ցնցեց բոլորին։ Չելսի նախկին ֆուտբոլիստ չեխը փոխանցում է գնդակը Արսենալի նախկին ֆուտբոլիստ Ֆաբրեգասին և վերջինս գրավում է Արսենալի դարպասը։ Արիստոկրատների գլխավոր մարզիչ Անտոնիո Կոնտեն այդ խաղի ժամանակ չափազանց էմոցիոնալ էր։ Դրվագներից մեկում, երբ Չելսին գրավեց մրցակ ի դարպասը, նա մոտեցավ երկրպագուին և նրանց հետ մի լավ ողջագրվեց, բայց շուտով համացանցով հայտնվեց մեկ այլ դրվակ, որտեղ նա իր օգնականին փորձում է ինչ-որ մի սխալի համար պատժել, բրդբրդում է և փորձում է ինչ-որ մի բան ապացուցել։ Այդքան տակարյուն իտալացի մարզիչ վաղուց չէինք տեսել։ Մանչեսթեր Սիթի, թվում էր, թե Գվարդիոլայի մոտ ամեն ինչ շատ վատ է, բայց ծմերային տրանսֆերային պատուհանի ժամանակ նա կատարեց շատ լավ ձեռքբերում։ Գաբրիել Ժեզուս
Եվ Ժեզուսը արդեն միանգամից արդարացնում է իր ձեռքբերումը։ Նա արդեն երկրորդ խաղն առնդմեջ գոլի հեղինակ է դառնում։ Այս անգամ նա ձևակերպեց դուբլ։ Եթե հիշում եք, մենք ձեզ նախորդ հանդիպման ժամանակ պատմել էինք Սաթեն Յունայթեդի մասին, Անգլիայի 5-րդ դիվիզիոնից, ով ցանկանում էր հանդիպել Մանչեսթեր Յունայթեդի կամ Արսենալի հետ։ Նրանց երազանքը իրականացավ, նրանք խաղան Արսենալի հետ։ Տեսնենք, թե ինչպես են նրանց երկրպագունները տոնում այդ հաջողությունը։ Իսկ Գաբոնում ավարտվեց Աֆրիկայի ազգերի լիգայի գավաթը։ Եզրափակիչ խաղը շատ դրամատիկ պայքարում ընթացավ։ Խաղում էին Եգիպտոսը և Կամերունը։ Նախ եգիպտացիները բացեցին խաղի հաշիվը, այնուհետև Կամերունի հավաքականը նախ հավասարեցրեց այն, իսկ հետո հանդիպման 88-րդ րոպեին գրավեց եգիպտացիների դարպասը, այդպիսով կորզելով չեմպիոնի տիտղոսը։ Աբուբակարի գոլի շնորհիվ Կամերունցիները կուղևորվեն Ռուսաստան, որտեղ կանցնի կոնֆեդերացիաների գավաթը 2017 թվականի ամռանը։ Պրեմիեր լիգայի 24-րդ տուրից հետո մրցաշարային հաղթանակը ստացավ այնպիսի տեսք, ինչպիսին բոլորը կարծես թե սովոր են, իսկ Արմենիա թիմի վերելակում 4-րդ հարկի տեղը հայտնվեց Արսենալի զինանշանը։ Այս նկարը իր Facebook-յան էջում տեղադրել էր Էդուարդ Քալանթարյանը։ Ուղևորվենք Իտալիա։ Առաջին անգամ են հաղորդման մեջ մենք անդրադառնում ենք Իտալիայի Ասերիային այսպիսի ծավալով։ Կհարցնեք ինչու՞։ Դե իտալական ֆուտբոլը կարծես թե կորցրել է իր երբեմնի հմայքը, կասեմ ես։ Դուք հնարավոր է չհամաձայնվեք, բայց չինացիները եկել են փոխելու իտալական ֆուտբոլը։ Թեև խոսքը այս պահին չինացիների մասին չէ, բայց Բոլոնիա-Նապոլի խաղը ավարտվեց 1-7 հաշվով։ Նապոլիի կազմում գոլերի հեռավարություն էր։ Մեկը մյուսից գեղեցիկ գնդակներ խփեցին Դրիս Մերտենսը և Մարեկ Համշիկը, նրանք երկուսն էլ հետրիկի հեղինակ դարձավ, իսկ առաջին գոլը խփեց Լորենսո Ինսինիեն, իսկ Թուրինի Յուվենտուսը սեփական հարկի տակ 1-0 հաշվով հաղթեց Ինտերին։ Այդ հանդիպան առաջին կեսի վերջին րոպեին գերազանց հիանալի և հիասքանչ գոլի հեղինակ դարձավ Կուարդադոն, իսկ հանդիպումն այդպես էլ ավարտվեց 1-0։ Իտալիայի առաջնության այս տուրում թերևս կարմիր քարտերի հիթ շքերթ էր, մրցավարները ցույց են տվել 6 կարմիր քարտ։ Ժամանակն է գնալ Իսպանիա և տեսնել ինչ կա Լա Լիգայում։ Իսկ Լա Լիգայում այս տուրում կրկին հետաձգված հանդիպումներ են։ Վիգոյի Սելտայի մարզադաշտի ծածկը փոթորիկի արդյունքում վնասվել էր, և նախատեսված Սելտա Ռեալ Մադրիդի հանդիպումը տեղի չունեցավ։ Դրա փոխարեն հնարավոր է այդ հանդիպումը կայանա մայիսի 17-ին կամ նույնիսկ Լա Լիգայի ավարտից հետո։ Իսկ այդ ժամանակ Կրիշտիանո Ռոնալդոն նշում էր իր 32-ամյակը։ Նա կարծում եմ մի փոքր ավելի ժամանակ ունեցավ ընտանիքի հետ անցկացնելու համար, բայց փետրվարի 5-ին միայն Ռոնալդոյի ծնունդը չէր, այդ օրը իր տարեդարձը նշում նաև Նեյմարը, ով ժամանակին ասել է, որ շատ երջանիկ է, որ Ռոնալդոյի ծնվել է նույն օրը։ Դե ինչ, շնորհավորում ենք հոբելյարներին և մաղթում նրանց բազմաթիվ գոլեր։ Դե ինչ, եկեք անցնենք այս շաբաթվա ընթացքում տեղ ունեցած հետաքրքիր ֆուտբոլային և շուրջ ֆուտբոլային դրվագներին, որից հետո կանցնենք արդեն Հունաստանի առաջնության վերլուծությանը, ինչպես և խոստացել էինք։ Իսպանիայի հավաքականի պատմության լավագույն ռմբարկու Դավիթ Վիլյան գեղեցիկ գոլ է խփել։ Համաձայնեք, որ վաղուց չէիք լսել նրա անունը։ Իկեր Կասիլյասի Պորտուն հաղթեց Սպորտինգին և հաղթեց Իկեր Կասիլյասի փայլուն խաղի շնորհիվ։ Նա բազմաթիվ անգամներ որսում էր գնդակը և չէր թողում, որպեսզի Սպորտինգի ֆուտբոլիստները գրավեն իր դարպասը։ Նման դրվագներից ամենավտանգը օրը տեղի ունեցավ խաղի 88-րդ րոպեին, որտեղ Իկեր Կասիլյասը իրեն բնորոշ կատվի ցատկով հիանալի թռիչ կատրեց և հանեց գնդակը անկյունայինի, որը սլանում էր դեպի իր դարպասի հեռավոր ներքևի անկյունը։ Շոտլանդական Սելտիկի ֆուտբոլիստները հիանալի թիմային գոլի հեղինակ դարձան։ Բազմաթիվ փոխանցումներից հետո արդյունքում գոլի հեղինակ դարձավ Մուսա Դեմբելեն։ Բարսելոնի ֆուտբոլիստ Լուիս Սուարեսը հիանալի մարդկային քայլով աչքի ընկավ։ Նա թիմակիցների դուրս գալուց նկատեց Ուրուգվայի երկրպագու փոքրիկին, մոտեցավ նրան, ստորագրություն տվեց և նկարվեց նրա հետ։ Մի տեսակ Իրանից չի, չէ՞։ Իսկ այս ֆուտբոլիստին օգնեց բարձանալ անտեսաների ձեռքը։ Ինչպես խոստացել էինք, անդրադառնանք Հունաստանի առաջնությանը։ Հունաստանի Սուպերլիգայում հանդես են գալիս 16 թիմեր։ Վերջին 15-րդ և 16-րդ տեղերը գրաված թիմերը կորցնում են իրենց տեղը Սուպերլիգայում։ Առաջին տեղը գրաված թիմը միանգամից հրճակում է չեմպիոն։
Իսկ երկրորդից 5-րդ տեղ գրաված թիմերը play-off մրցակարգով վիճարկում են Չեմպիոնների լիգայի եւ Եվրոպայի լիգայի գավաթի ուղեգրերը։ Հունաստանի Սուպերլիգան իր բնույթով բավական բարդ առաջնություն է։ Առաջին հերթին բարդություն են ստեղծում մրցավարները, որոնք համարյա թե միշտ պաշտպանում են Օլիմպիակոսի շահերը, որը եւ համարյա թե միշտ դառնում է Հունաստանի չեմպիոն։ Օլիմպիակոսի գեգեմոնիան Հունաստանում անվիճելի փաստ է։ Նախ նրանց կազմում հանդես են գալիս բազմաթիվ հայտնի ֆուտբոլիստներ, նրանց օգնում են մրցավարները։ Արդյունքում Օլիմպիակոսը դառնում է Հունաստանի չեմպիոն առաջնության ավարտից 5-6 տուր առաջ։ Մնացած թիմերին մնում է պայքարել Եվրոպայի եւ Չեմպիոնների լիգայի ուղեգրերի համար։ Մեր ֆուտբոլիստներ Մարկոս Պիզելին եւ Գայլ Անտոնյանը իրենց առաջին հանդիպումներն անցկացրեցին Հունաստանի առաջնությունում։ Գայլ Անտոնյանը 71 րոպե անցկացրեց Վերիայի կազմում ձախ պաշտպանի դիրքում, սակայն նա չկարողացավ օգնել Վերիային եւ արդյունքում թիմը պարտվեց 6-0 հաշվով, որի արդյունքում հայտնվեց առաջնության վերջին հորիզոնականում։ Իսկ արդեն Մարկոս Պիզելի Շկոդա Քսանցին կրկին պարտություն կրեց 2-0 հաշվով եւ հանգրվանեց 4-ից 5-րդ հորիզոնականում, իսկ Մարկոսը դուրս գալով փոխարինման խաղադաշտում անցկացրեց 17 րոպե։ Ավելացնեմ նաև, որ Շկոդա Քսանցին, որտեղ հանդես է գալիս Մարկոս Պիզելին, շاؤنակում է իր պայքարը նաև Հունաստանի գավաթում։ Իսկ գալիք վիկենդի ամենահետաքրքիր հանդիպումը թերևս լինելու է Լիվերպուլ-Տոտենհեմ մրցավեճը։ Իսկ դուք պատկերացրու՞մ եք ինչպիսին կլինեին ֆուտբոլիստները, եթե նրանք խաղային սեղանի թենիս։ Վերջում կարաչարգեմ դիտել մի տեսանյութ, որտեղ ֆուտբոլիստները մի փոքր այլ կերպով են պատկերված սեղանի թենիս խաղալուց։ Դիտենք այն։ Before I hit send, and I probably should, but I can't stop. Այս շաբաթվա ուրիշ ֆուտբոլն այսքանն է։ Կարող եք դիտել մեր հաղորդումը iVideo.am կայքում, թողել մեկնաբանությունները Facebook-ում։ Ձեր հետ ես էի, Ռոբի Ռաուլ Մարկոսյանս, կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի։ Բայց սուրեն Բաղդասարյան, Միշո, ճոգում ես, դա լրիվ ուրիշ խաղ է, էլի։